Այսօր մենք կխոսենք ճիշտ հարցերի մասին եւ կփորձենք ցույց տալ, թե ինչքան կարեւոր է տալ ճիշտ հարցեր եւ ինչպես ճիշտ հարցերը կարող են մեզ ինչ-որ ձևով փրկել, թե անհատական մակարդակում եւ թե նորից պետության հասարակության մակարդակում։ Եվ այդպես մենք ունենք երկու տեսակի հարցեր, հա, այնպես պայմանական տեսակավորենք։ Առաջի տեսակը դա ով կամ ինչ, որտեղ, երբ հայտնի, հա, ինչ, որտեղ, երբ հարցերը։ Մյուս կողմում ինչու, ինչի համար, հանուն ինչի։ Եվ սա երկու բացարձակ տարբեր խմբեր են, ու շատ կարևոր է հասկանալ, որ իրենք բացարձակ տարբեր խմբեր են։ Երբ որ մենք մտածում ենք, մենք հասկանում ենք, որ մանկությունից ի վեր ամբողջ կրթական համակարգը հիմնված է առաջին խմբի վրա։ Մեզ սովորեցնում են մանկությունից ի վեր հենց ինչ, որտեղ եւ երբ։ Եվ արդյունքում ընդհանրապես բաց է մնում այդ ամբողջ ծվար զանգվածը հարցերի, որոնք որ իրականում միակ հարցերն են, որ կարող են մեզ օգնել։ Եվ եթե մենք նայում ենք, ինչ է տալիս մեզ առաջի խումբը, այո, տալիս է ինչ որ գիտելիքներ, այո, տալիս է հիշողության զարգացում, այո, ստեղծում է որոշակի ձևով նեյրոնային կապեր, բայց բացարձակապես չի օգնում մեզ դառնալ ավելի լավը։ Իսկ մեր կյանքի նպատակը զարգացումն է, ոստ այդմ ավելի լավ դառնալը։ Եվ երբ որ մտածում ենք, իսկ ինչից են այդ ամբողջ խնդիրները, որ մարդկանց մեջ գոյացած են, հենց սա է, որ մարդիկ չեն կարող իրենք իրենց ճիշտ հարց տալ։ Եվ դրա համար, երբ որ մենք մտածում ենք, հա, ինչ կարող է տալ այդ երկրորդ խումբը հարցերի, ինքը ոչ միայն կարող է մեզ դարձնել ավելի երջանիկ, ինքը այդ երկրորդ խումբը հարցերը, որ մենք տանք մեզ, ինչու, ինչպես, հանուն ինչի, ինչի համար, այս խումբը հարցերի կարող է թռիչքային զարգացում ապահովել, կարող է թռցնել մեզ, հանել դեպի երկինք և դրանով հրաշք բերել մեր կյանք։ Եվ երբ որ մենք խոսում ենք ուսմունքների մակարդակում, գիտեք, այնտեղ շատ տարածված արտահայտություն կա, մենք ասում ենք, փոքր ուսմունքները սովորեցնում են մեզ ինչ անել, իսկ մեծ իրական ուսմունքները սովորեցնում են մեզ ինչպիսին լինել, ինչպիսին դառնալ։ Սա առանցքային տարբերություն է։ Եթե մենք մտածում ենք անհատական մակարդակում, ապա ճնշող մեծամասնությամբ մարդիկ երջանիկ չեն զգում իրենց հենց առաջին խմբի հարցերի պատճառով։ Անընդմեջ վազքի մեջ, երբ որ անընդհատ մտածում ես, ինչ, անընդհատ մտածում ես որտեղ կամ որտեղից, երբ եւ այդ ամբողջ հարցերի շուրջ, դու չես հասցնում կանգ առնել եւ մտածել, իսկ ինչի համար։ Եվ երբ որ մենք խոսում ենք տարբեր դասերի մեջ, մենք այս կամ այն ձևով հիշատակում ենք ցանկությունների եւ ձգտումների վարակը, այսինքն շատ հաճախ հասարակությունը կամ շրջապատը, որը էլի հասարակությունը, պարտադրում է մարդուն այս կամ այն ցանկություններ կամ այս կամ այն ձգտումներ։ Մարդ սկսում է մտածել, որ դա իր ցանկությունները ու ձգտումներն են, ու ինքը անընդհատ տնչում է։ Անընդհատ մտածելով ինչ է ինքը ուզում, անընդհատ ընկնում է դրա ետևից։ Իրականում ինքը չունի այդ հարցի պատասխանը, իսկ ինչի համար։ Ու ճնշող մեծամասնությամբ, եթե մենք կարողանանք պատասխանել ինչի համար, մեր ցանկությունների ճնշող մեծամասնությունը ընդհանրապես դուրս կգա, իսկ մնացածը մենք կկարողանանք իրականացնել, որովհետև մենք այլևս ունենում ենք ստիմուլ։ Սա մի մասն է, որ շատ կարևոր է հասկանալ, ու եթե մենք մտածում ենք արդեն հենց զուտ, օրինակ, ընկալելու, զարգանալու, ճանաչելու պրոցեսները, ապա այստեղ նույն բանն է աշխատում։ Օրինակ, եկեք պատմության վրա օրինակ բերենք, այնպես փոքրիկ բան։ Եթե մենք ուսումնասիրում ենք պատմությունը մտածելով, ինչ տեղի ունեցավ, երբ տեղի ունեցավ, որտեղ տեղի ունեցավ, հա, մենք ստանում ենք մինիմալ գիտելիքներ այս կամ այն իրադարձությունների մասին, բայց մենք չենք ստանում դասեր։ Մենք խաղում ենք պատմությունից դասեր միայն, եթե մենք մտածում ենք իսկ ինչու այդպես եղավ, ինչպես եղավ, որ դա հնարավոր դարձավ, եւ հանուն ինչի այդ իրավիճակը լուծվեց կամ չլուծվեց։ Սա կարևոր հարցեր են, եւ դրա համար անընդմեջ մենք կրկնում ենք եւ անընդմեջ հորդորում ենք բոլորին, թե աշակերտներին, թե բոլոր մեր ազատ ունկնդիրներին, ճիշտ հարցեր տվեք ձեզ։ Անընդմեջ փորձեք ձեզ տալ ճիշտ հարցեր եւ մեծ մասշտաբներով պետությունների մասին, ընդհանրապես աշխարհի մասին, դիեզերքի մասին եւ այլն, եւ թե ձեր կյանքի,
Ձեր կյանքի ինչու այդպես, ինչի համար, հանուն ինչի եք ապրում եւ այդպես շարունակ։ Այդ հարցերը կարող են բերել մեզ զարգացում, մնացած հարցերը երբեք։ Ու հիմա եթե մենք այդ ամբողջը դիտարկում ենք անհատական մակարդակում, նույն աշխատում է հասարակական մանր շփումներում։ Այսինքն մեկից մեկ շփումը։ Շատ հաճախ, երբ որ մենք մտածում ենք, օ՜, մենք հասկացված չենք մարդկանց կողմից, այ մարդիկ են այդպես մտածում ու այդպես մտածում է մարդկանց ճնշող մեծամասնությունը, որ իրենց չեն հասկանում։ Իսկ ինչու այդպես, որովհետև եւ այն մի կողմը, եւ մյուս կողմը չի հարցնում ընդհանրապես, ի՞նչ որակներով է այդ մարդը շարժվում, այսինքն ինչպես եւ հանուն ինչի։ Եվ շատ հաճախ մենք իջեցնում ենք շփումը, եթե դուրս ենք գալիս այդ մոնոխոսությունների կամ հեռախոսների մեջից, եթե անգամ դուրս ենք գալիս, մենք ամբողջ շփումը իջեցնում ենք հենց ինչ որտեղ երբ մակարդակի վրա, որտեղ իրական շփում չկա։ Եվ դրա համար ձեր երջանկության, ձեր զարգացման, ձեր շփումների եւ այդպես մինչեւ ամենաբարձր մակարդակը, այդ բոլորի համար տվեք ձեզ ճիշտ հարցեր, ձեզ եւ մյուսներին, եւ դա կապահովի զարգացումը։ Իսկ հիմա եւս երկու խոսք արդեն պետության մակարդակում, թե ինչպես են աշխատում ճիշտ հարցերը։ Այսօր մենք ապրում ենք ծանր իրավիճակում, վերջին 4 տարի սարսափելի ծանր է Հայաստանի համար, եւ այսօր արդեն ինչ որ ձեւով հնարավոր են փոփոխություններ, եւ նորից ոչ ճիշտ հարցեր են հնչում։ Ու սա շատ լավ օրինակ է, թե ինչպես ոչ ճիշտ հարցերը կարող են ընդհանրապես աղավաղել իրողությունը եւ տանել մեզ սխալ ճանապարով։ Մենք տալիս ենք հարցեր հիմա, ով կամ ինչ, նորից որտեղ եւ երբ։ Դա սխալ հարցեր են, իրենք տանում են փակուղի։ Ինչու այդպես? Որովհետեւ այս հարցերը դուրս են հանում բեմից ամենակարևոր հարցերը։ Ինչպես եղավ, որ մենք հայտնվեցինք այս իրավիճակում։ Ինչ պատճառով մենք հասանք այս ամբողջի։ Ինչու մենք գլորվեցինք ներքև։ Եվ հանուն ինչի մենք պիտի փոխենք այս ամբողջը։ Սա է կարևոր հարցը, որովհետև հակառակ դեպքում մենք մտածում ենք՝ Դավաճանը եկավ իշխանության եւ այդ ամբողջը աղավաղեց։ Ինչպես եղավ, որ Դավաճանը հնարավորություն ունեցավ գալու իշխանության։ Հանուն ինչի մենք պիտի կարողանանք այս ամբողջը փոխել, կամ միգուցե մենք այլևս չունենք այդ հանունները։ Այս սրանք կարևորագույն հարցերն են։ Բոլոր նրանք, ովքեր որ փորձում են քաղաքականության մեջ գալ, պարտավոր են այս հարցերի պատասխանը գտնել։ Հակառակ դեպքում, տեսեք, հակառակ դեպքում ինչ է տեղի ունենում։ Մենք մտածում ենք հեղափոխության մասին, մենք ձգտում ենք հեղափոխությանը, հեղափոխության բոլոր իմաստներով, ամենապարզ իմաստով, որպեսզի չարիքը կանխվի, որպեսզի չարիքը դատվի եւ որպեսզի երբեք այլևս չարիք չլինի։ Սա առաջին հիմքն է, բայց մենք ունենք ավելի վեհ բաներ՝ մարդկանց փոփոխությունը, որովհետեւ մարդիկ պիտի փոխվեն, որ այլևս հնարավոր չլինի նման բաներ։ Մարդկանց, պետության, հասարակության փոփոխությունները, այս է մեզ անհրաժեշտ։ Իսկ դրա համար մենք շատ ավելի լուրջ հարցերի կարիք ունենք։ Եթե այդ հարցերը դուրս են գալիս, ապա հեղափոխության փոխարեն մենք ունենում ենք միայն պարզ իշխանապողություն, որը չի կարող փրկել Հայաստանի ներկայիս վիճակը։ Եվ դրա համար նորից եւ նորից պետության մակարդակում, հասարակության մակարդակում, անհատների մակարդակում համարձակվեք տալ ձեզ ճիշտ հարցեր, ձեզ եւ ամեն ինչին։ Համարձակվեք խորհել ճիշտ հարցերի շուրջ, ոչ թե իջնել ներքև եւ այնտեղ ներքևում փորփրել ով թե ինչ։ Մենք չունենք նման հարցեր, բաց թողեք դրանք, դրանք այդպես էլ գլուցվեն։ Բայց փնտրել պատասխանը վեհ հարցերում դարձնում է մեզ ինքներս ավելի վեհ, եւ ըստ այդմ բարձրացնում է եւ մեզ, եւ մեր երկիրը։